Այս աշխարհն անցնում է եւ նրա ցանկությունն էլ իր հետը, իսկ Աստծո խոսքը մնում է հավիտյան։ Վարդապետներն ասում են, որ մարդու կյանքը միշտ փոփոխման եւ շարժման մեջ է։ Մենք 7 կերպով փոխվում ենք։ Առաջին, առողջությունից փոխվում ենք հիվանդության։ Հարստությունից փոխվում ենք աղքատության, մանկությունից ծերության, զորությունից տկարության, գեղեցկությունից տգեղության, ուրախությունից տխրության և վերջո կյանքից մահվան։ Ինչու ենք այսպես փոփոխական ստեղծվել։ Մարդասեր Աստծո խնամքն է տնորինել այսպես, որպեսզի մեր փոփոխական բնությունը տեսնելով մեզ գերագույն էակ չկարծենք եւ հպարտանալով կորստյան չմատնվենք։ Մեր արարումն անգամ փոփոխմամբ է եղել, անգույությունից գույության ենք եկել։ Պատշաճը ուրեմն, որ վաղճանն էլ փոփոխական լինի, քանզի ամեն ինչ, որ սկիզբ ունի, վերջ էլ պետք է ունենա։ Եթե սկիզբն ու վերջը մեր փոփոխական են, պետք է որ մեր ընթացքն էլ, այսինքն մեր կյանքը փոփոխական լինի։ Ժամանակի մեջ ենք ստեղծվել մենք, իսկ ժամանակը փոփոխական է։ Ուստի մենք էլ փոփոխվում ենք ժամանակի հետ։ Տեսնելով այս փոփոխական անցավոր կյանքը, չպետք է սիրենք այն, այլ փափագենք անանց եւ անփոփոխ կյանքը։ Եթե զրկվենք այս կյանքից անգամ, չպետք է տրտմենք ու ափսոսանք, քանզի անցավոր է այն, այլ պետք է տրտմենք անանց կյանքի համար, եթե մեղքերի պատճառով զրկվենք հավիտենականությունից։ Փոփոխական ստեղծվեցինք, որ չարի մեջ հարամնա չլինենք եւ սատանային չնմանվենք, որ սրտով անզեղջ է, այլ չարից փոխվենք բարուն, որ ապրենք փոփոխությունները մեզ համար ցանկալի կյանքի հանգիստն են պատրաստելու, ինչպես քունը նախապատրաստությունն է արտնացումի մահնել կյանքի։ Ինչպես Դավիթ Մարգարեն է ասում, թե մարդու մահը հանգիստ է։ Այսպես են նաև պահքը և ուտիքը, աշխատանքը և հանգիստը։ Այս աշխարի հաճույքներն էլ անարգ ու խոտան են, քանզի անցավոր են, իսկ հավիտենական կյանքի երանությունը միշտ է և անվախճան։ Այս աշխարում անխառն հաճույք չկա, քանի որ չարչարանքներով է խառնված։ Ինչպես ուտող ու խմողները, գողերն ու չարագործները առանց չարչարանքների չեն մնում, իսկ հանդերձյալ կյանքի քաղցությունը մաքուր ու անմասն է ամեն տեսակի չարից։ Աշխարի հաճույքները հագեցում չունեն, միշտ նվազում ու պակասում են, ինչպես աչքը տեսնելուց, ականջ լսելուց, ինչպես արծաթասերները, փառամորները ու վավաշոտները երբեք չեն հագելում իրենց մեղքերից, իսկ հանդերձյալ կյանքի բարությունները աննվազ են, հագեցնում են առանց պակասության, ըստ այս խոսքի. Երբ քո փառքը երևա, ես կհագենամ։ Մեր մտքի, սրտի ու հոգու հագեցումը աստվածային փառքի հայտնությունն է։ Այս աշխարի հաճույքները իրենց հակադիր ունեն։ Հարստության հակադիրը աղքատությունն է, ուրախությանը տխրությունը, հագեցմանը քաղցը, մանկությանը ծերությունը։
իսկ հանդերցյալ կյանքը հակադիր չունի, միշտ ճոխություն է ու անանց ուրախություն, անծերանալի երիտասարդություն ու անմահ կյանք. Այս աշխարհի հաճույքներին հաջորդում է զղջումն ու ափսոսանքը, գործած մեղքերի համար զղջում են, նեղ սրտում, ցավում, խղճի խայթ ապրում, ափսոսում, ըստ այս խոսքի, մշտապես տխուր էի, քանի որի անձը չարչարանքներով լի եղավ. Մոլագարները, մարդասպանները և սրանց նմանները մեղքը գործելուց հետո դառնանում են խղճի խայթերից, հոգևոր ուրախություն չունեն, ինչպես Մարգարեն է ասում, ամբարիշները ուրախություն չունեն, ասում է ամենակալ Տերը. Մեծ պահքը պահելով հանգիստ ենք գտնում, խոհարարները հանգստանում են բազմաթիվ խորտիկներ պատրաստելուց, ինչպես Տերը մարդային էր ասում, դու շատ բաներով ես զբաղված, բայց այստեղ քիչ բան է պետք, մեծ պահքին, պահած օրերին շատ կերակուրներ պետք չեն, քիչ կերակուրներ են պետք, թողեք թող խոհարարներն էլ հանգստանում։ Հանգստանում են նաև մեր ստամոքսները, կերակուրների և ըմպելիքների խճճվածությունից։ Ուտում են միայն բուսական ծագում ունեցող դյուրամարս կերակուրներ և այդպիսև հանգիստ են գտնում մեր ստամոքսները։ Փրկվում են նաև անասունները սպանդից, հանգստանում ենք նաև մենք հոգով, քասի պահքով ու աղոտքով մեր մեջ նորոգվում է Աստուծո պատկերը։ Հանգստանում ենք, քանզի այժմ կատարվում է հոգու կամքը և ոչ թե մարմինը, որ հոգու հակառակն է ցանկանում։ Այժմ ուրախանում են Աստված, հրեշտակները ու բոլոր սուրբերը մեր բարի վարքի համար, մինչ այժմ մեր կորստյամբ ցնծում էին դևերն ու չար մարդիկ, այժմ բժշկվում ենք հոգու հիվանդությունից, մեր ցանկությունը խափանվում է և աստվածային սերն է բորբոքվում մեր մեջ, այժմ պահքով պատսպարվում ենք թշնամու որոգայտներից և փոխադրվում ենք նախկին դրախտային կյանքի։ Նախաստեղծ մարդկանց Ադամին ու Եվային պահեցողության պատվիրան տրվեց, սակայն նրանք կերան արգելված պտղից ու վտարվեցին դրախտից։ Մենք պահքը պահելով կրկին դրախտ ենք մտնում, ինչպես Ենովք նահապետը 200 տարի չկերավ իր տնկած այգու պտղից և մտավ դրախտ։ Երկու հոգի, Ադամն ու Եվան, պահքի լուծարման պատճառով վտարվեցին դրախտից։ Նրանց փոխարեն պահք պահելով երկու հոգի, Ենովքն ու Եղյան, մտան դրախտ։ Այս երկուսն էլ նախանձախնդիր էին աստվածային օրենքներին։ Ենովքը նախանձախնդիր էր ընդեմ Կայենի չար տան, իսկ Եղյան ընդեմ Հեզաբելի պիղծ տան։ Մեկը ջրհեղեղից առաջ էր, մյուսը ջրհեղեղից հետո, և երկուսն էլ տեղափոխվեցին դրախտ։ Ենովքը ամուսնացյալ էր Եղյան կուսակրոն, ինչը ցույց է տալիս, որ բոլոր դասերից թե ամուսնացյալ և թե կուսակրոն բարիներն ու պարկեշները հաճելի են Աստծուն և կմտնեն երկնքի արքայություն։ Եվ բոլոր ժամանակներում Աստված ունի իր ընտրյալներին, որոնք ժառանգում են երկնքի արքայությունը։ Պահքի սրբությամբ երկրավորների փոխարեն երկնավորներն ենք փակփակում, ուր Քրիստոս նստած է հոր Աստծո աջ կողմում, կերակրի փոխարեն Աստծո պատվիանն ենք ճաշակում, ըմպելիքի փոխարեն Սուրբ Հոգու իմաստության անմահարար բաժակն ենք խմում, որպեսզի հանդիպենք մեր Տիրոջը, Հիսուս Քրիստոսին,
un parc, iev zorutyun, habityans.